Բարև հայրջան, դու կոստելու ալիքում եք։ Այս մեր ալիքը թազա ալիք է, հայրջան, խաղալու ենք Forest, Warface, այլի լիքը լավ խաղեր ենք խաղալու։ Ուշեմ հլա այդ Forest, Warface, այսենց առաջնայատ խաղանք։ Դրանից հետո էլի վիժիվանի ներբաներ կան, որ ուզում եմ անենք, էլի։ Ստրիմ վաբշե կարող է լինի, բայց հիմա չէ։ Հետո է լինելու, որտեվ կամերա հետ կապված խնդիր կա, էլի։ Ոգշեմ գնացինք, հայրջան, հիմի խաղում ենք Forest, ազինոշնի ռեժիմ, նովայի գրա, սլուժնը, վիժիվանի էլի, վիժիվատ պտի անենք, մի եսա տենենք որ դենք տուն սարքելու, սամելոտ, Balus, Balus, Balus. Sincha, Borsim. Let's go get Knapper. Dig burda bu. Bana TV popo. Kapıkın da basatma da. Böyle bir şey kapıp şey yaptı. Սիմի նկարած նկարները, տաղուս նկարած նկարներն արա, ուտել եք, ուտել ուտել եք, Սե իշնեք մետ ջոգինք որ դենք ման սարքոմ, այդ տան հարցը որ դենք լուծում ժողովորդ, մետլի իշնեք էր սո հա վերջ ստեղ, ավակեցինք սաղ, իա կուրի ժեն էդ ինչ աս տամոքսիտ մեջ, այս վերջերը մեր պասաժիրների հանենք հլը մետ ջոգինք դենենք, ինչ էիք տանում Ես էր մեր ոնց որ կղզին, ոնց հասկացանք, ստել հենց պտի վիժիվը տանենք, հոպ, արի ստել, նստի ստել, ալա արի բան եմ ասում, ասում եմ արի, որը, ալա բացենք ես սրանք, մատենենք ինչ ենք հավակում, ինչ ենք թողում, ուգենենք մը տան հարցը լուծ ենք չէ տակը գրումա, նով եպր այդ միտին աժմից է բե, ահա, կրավտն էր նա աստե աղպեր, աստե կրավտն էր նա պասուրան, կայ սորպետից, կարից, այս ինչ աղպեր, ախոտ չէ ուգ, կլետ կտելա կրոլիկավ, ահա կրոլիկ է կարանք պահենք պաստորեն, ուշամ լիկը բաներ կա, այս սրանցելը մենք կնայինք հետո, այս է սրանք վրաս ջարդենք ժողովուր ջան, գնենք միատ մի տեղ որոշենք, որ դենք տան հարցը լուծում, ու անսնենք մնացած Ընգաց չամադան,
Ես եմ չումադան Սենց Ես եմ չումադան Ես է սենց Որս ինչ էլ կամի ադոս ախտեր Ես ինչ էլ կամի բրնեց Այս եմ մի հետ չումադան Չէ եչ որը չեմ ադոմ ախտեր լավա չեմ Հեսա մի հատ էլ գնակ հեսա մի հատ ստեկ բանը ջուր ջրի հարց լուծենք որ ջուր գոնը ջրին մոտի կլնի էլի վիժիվանի վավշը ոնց է ժողովոր իշկան ջրին մոտի կերել արի իշկան ջրի ռեսուրսը կո շատ էլ ավ այդքան ավելի երկար ես ապրում Հիմա ջրի մոտիք, մի հատ տեղ հեսա կտնենք Սանտարի մեջ գնենք գյոլ, բան, ոնց է չլնի կլնի Այսո Որով վաղցը էշի գլող Արիստ է, կայնի բան եմ ասում Կայնի ես Արա, դեկ այն էլի, արա, դեկ Ահա, այս է ջուր աղբեր, ավրես դետավա էլի գնաս դուզ էր, պետ չես Այս է ջուր Արեն իչ կանտ են երանդը Հանք էլ եմ մետեն ենք ըտ կանտեն երը մեջ իչ կավ ապշ է Արը իչ կրզի անդը Ա որ սրանց հետևից ընգնենք Իչ գիտեմ իչ կրզի Ա ոչ Հանք էլ է երա Արը շիշ ենք ավ մեջիտ Հավար այկ էլ նիվ Շիշ Ես ինչ որա Ինչ հել ապ էր Սավա էլ է Պասիլ կա եկ է ժողովորդ Ես պալատիք ինչ ենք անել որյան եմ Ինչ ենք անել ես պալատիք ենք անել եմ Այդը սաղ վերկալում ենք Եղ կրա Եղ կրա Եկը կանտեներներ կալը գնենք տենենք կտե արենք ինչ կավապշ է Իմը տան հարցելուց ենք Արը տեսքան պալատեն ինչ եմ անում Եկ թե չգիտե պալատեն ինչ է համար ավտեպետ Ապշի ինչ շվիլը կայն էլի մատ բեբեյով նայնք տերենք պալատ է Արա հես ա պալատ ա Արա բան կարանք սարկենք աղպեր սրանա բոմբ Հինա շիշը կապենք պալատին ոնց ասկացա թել էր կուատ Նատը պետ Ուր այդի Այլ տեղ չունան Ուրա Ու, արստ է Կրյակ Արև Ոչ ծավար Ավել էր Արա այս սրա գլուխը վեգլանք ինչ անենք դավայ Ես հեվ եկալ ենք հեսա սրամիցը վերցենք, որ մատ կասի օրը հարց լուծենք, էպ ենք ուտենք սա
Շմանանք, այս ինչ չոն կարավ է կալան, արդ ես ջրի ձնեն գել ես ավազից։ Հանդել ձունա դրեմ։ Այդ էլ տենց։ Արա ինով արա, արիստել արա, ավայել եք, արա ես քանի ոգով եք արա, ես ուր եք վազումը սենց, ապեր, ապեր, արա ես շիշի չի թողում վեկալ եմ, Արա հին անդետաներ կա ոնց որ, այս ձերտաներ, նա ապեր, իսկ ես կզված մանգալի, դու կուզիք ես, հել արի, արա եսի զոմբի արա, եսի զմբարի է է, ինչ հազիս, մի գորա, նորմալ ասա, հել արի, Հալար, եգեն ես խաբարտա, ինչ է, ինչ է, եսի գելող, ես եգեն ես խպեց, որը խպեց արա, որը խպեց սպանեց արա, դու լողանալ ինձ թվվա չես իմանա, դու որ էտ մար, ուր ես արա դու, ուր ես արա, արա հահինա, մեպը կյանքը ոս լեցենք, ես ինչ է, Լեկարստվո, բավոնց, չգորաս վրես, գիբի համատ, ավայ, ոպ, միա, լուրջ, որես ինչ լարեք ես, առասմ է մի գորա եզի գլող, արա, մի գոր, արա, դավայ էլ արստվ, ոյ, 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 Ես պանի արա, ինչ է, ինչ է, իա, արա հապս, լավ, թողեք էլ չեմ անեմ, թողեք, այս որ տարան, լը, իա, լուրջ, ես ուր եմ, ես ինչ հարա, ես ուր եմ, վերնետ ենք ոմ հել հարա, Ես ուր եմ բերետ ձեզի, ապեր, այս տեղ չկա, այսը խմենք կվեգալ ենք, ինչ էլ է, այսի մեկ, այս երկու, այսի իրեք, հարել է կան ես, այդ բան կար, այս տեպ բյով, է, ուրմըն, որ դեր հրա, այս իստը, այա, Հորը ջոգում է կամինով, բանով պտի լրվենք ժողովը, հլնայի։ Հեսա։ Հա, այսա մեր շիշ ենք դնում, այդ կատոր ջոգեցիմ։ Մի հատ շիշ ապեր, մի հատ կատոր, ոպա։ Հատեսի ես ինչ եմ անելու։ Ահա, վարել եմ կծեմ ապեր, եսի, ապաս մար չկարդ, ուրդը կծեմ,
չէ՞ստը։ Ինչո՞ւ տեղը լավ հələ կանի։ Մես ոնց ֆռսնեմ, ախպեր եմ տապորս վեկալ, չի ֆռում ես իմտնիկով։ Ура. Որըսի սարմ արա։ Որըս սարմ է չի։ Եսի սարմ է ժով։ Որըս ինչ էլ արձագանք էր արձարանքում։ Բա որ սրանք վժան ինչ տիպիկ արձագանք, ես հիմա տաբլետ կա։ Արա ես ինչ արա ձեռիդ մեջ։ Ես ինչ ա որ։ Կոմպաս արա։ Հյուսիս հարավ արևելք կարևմուտք, հա այդ մոմենտն ա։ Ես է քարտեզն ա, քարտեզը գտանք ժողովուրդ։ Քարտեզը գտանք ու էտի շատ լավ ա։ Ահա։ Ես ինչ արա։ Ես դեռ չէի ճջոգեցի, ախպեր, ես բան ես կոպեկները, որ հավաքում ենք, ասենք ես անտերանոցում։ Ինչի, ինչի համար է պետք, ախպեր։ Կարո՞ղ է խանութ մանութ եք ասել։ Եկ է դրել են։ Խանութ բան են դրել։ Արեցի ոչեմ։ Սպտիշնեմ ներքև արա։ Արա, չէ, ապե, քերեքը ո՞նց է նստու։ Բավջում ինչ պտի անենք, որ հելնենք։ Կնենք էտ մեր մերաստեղը լջոգենք։ Ասի գանք։ Մեր մերաստեղը ուր էր որ։ Ու կախել էին մեզ։ Ուր դուց ենք ա։ Արա հեսա։ Հեսա, կնա էլի, հարակ էլի, թռանք։ Հիա լուրջ։ Որ այս այս կուչ ենք մտել։ Այս այս որ այս չարա։ Որը բացը թենիսի գնդակ են խարը մեջը։ Այս տը ճովին։ Ճանջերի ձենը լսում եք, չէ ժողովով։ Ասենք է պատկյասիք իշտիպի ուգարը մել է ես իմաստե։ Ես ձերը կադրեն շես կարելում մարա։ Ահան տաբլետ կա, տաբլետկեն լավ բանա։ Տաբլետկեն լավ բանա։ Միատը տաբլետ կա։ Միատը տաբլետ կա, հույս ունեմ չեք գալի ապե։ Չէ։ Ա, չէ, չեք գալի, հելը ոչ։ Այի, որա։ Ես ասի գարուս են էլ հնկելի։ Մեկ ոնց աշարժը։ Ժողովուրդ ջան, ինչ բանի եք, մյա տեսա, որ ես վիդյոն նայեք, բան արեք, էլի կոմ։ Օրո, վաղցա եզի գլող, արիստե։ Կայնի, արա կայնի այշ անասուն։ Մատ կոմետեր ու կգրեք, էլի ժողովուրդ ջան, վաբշե, բանա, կուզենայք հորոր խաղանք, թե չեք ուզենա։ Սիտը ոտով եկավ մեր մոտ ընգավ։ Ես է ծտերի հետ սեր ունեմ, իտես ինչ սիրում ծտեր են ֆրֆռում։ Կալանք, ես կտո։ Քեզ ինչ են արա, արա։ Քեզ ինչ են արա։ Ինչա, ոտի կեսը չկա,
Ռենգեն ենք անում, ոտի կեսը չկա, ստամոքսը լավ չի աշխատում, չէ ստամոքսը պետք է լինի, որ աշխատի, այնա ողնաշարն է արդեն երևում. Խմենք էլի աղբերը մեկա, ահա մեկ երկու, վեկալանք, ինչ կա որ չենք վեկալ, այս թելերից, այսենք ինչ էր է, առա բոմբա, բոմբ ենք թե ժողովորդ, իկայնի, եսա դինամիտ, առեն ինչ էր որ աղբեր, ես ինչ էի անեմ, լայք տլա որլսի, լակ տլա որլսի, որ իլ ոնց կլներ ես անտարի մեջ լակով բդի վրենք, Եսի վեկալանք, ժողովորջան, այսրանք վեկալանք, ուզվամ ճոգեմ ինչը չենք վեկալել, էլ ես տարածքից, Եսի դավա ելը, կգը կտնեք ձեր կուչեն ճարդել ենք, աստը չեմ կարա վարը բան է պեմ միջև, չէ, լավ կսարքենք, բան չկա, գետը պատկ այսօր կսարքենք, որը, Ուղ ուղիշ բաներ ա, այսի պլատ ա, այա, արես են որջ արդինք ա, ոչ եմ էլ բան չկա ոնց ասկացա, որը հես է ինչ է չկա, եկկա, չումադանկա, որ, արա ոնց հանամ տեղազատեմ, թեստը տեղազատել չի լինում, Մի որ եսի վեկա առաջի էլ բրնում կցի աղբեր, ավ է, չի լինում, չի լինում, այս քանի մի հատնել ճարթենք, բան արենք, գնենք մետ տան հարցելուծ ենք, կարսորի հարցելուծ ենք տանքողը, էդրանով այսօր կեզրապակվենք, ժողովուրջան, ոտի գնենք մետ, արա բայց, լջոտ տեղ եմ էլի ուզում, որ գոն է ջուր լնի կողներս, տենում եք ջրի պակասությունից, առը կեզի լիչ հմի, նայի աղբեր, ասինք լիչ ովկյանոս կատանք, առա ես, ես ինչ էր առան, Հանդա չեմ ուզում, է իշնեմ, կարող է իշնեմ, չկարենանք էլի նորմալ բան անենք սարքենք ատետոն, չեն այդ որ կարենա իշնեի տես սարքենք, ոնց որ կղզի է, էլի լավ էլ, կեն անդա ինչ էնի լոտ կայա, ռոբիզոն կրուզոնի պես կլրվենք, ես ինչ աղբեր, Открывай новый раз, ушка. А что мне бан, бан, а вы цели гранцы зонцори, я гельки меч. Купили карта, мы от бацэнк. Ты не ко... А раз зажигалка, не чем ворот, кину мы с селекору. Ара, а, эйса. Вор дейц, вор кайлю мэнк, бан, а лину монцор. Այս տեղը նշում է, հա, զամետ կայ անում, լավ, էլանք, զաղիքները, մտ քարել վեկալ ենք, որ կասցորի հարցը լուծ ենք, այն չգիտանք մետ նորմալ տեղ, ասես դկոտ տեղ չեմ ուզում էլի, ոնց որ նորմալ մետ ապի պես բան էլնի, որ կարենանք պետ մետ իչասնենք բան, մեղվի բունա, յա, ուրջ,
Չամադանները դաժե եկես տեղ ասա չամադանները ջողում եք Ես ինչ կա ակուլա ես ինչ ես անում զագար ես ընդունում Ժարդենք Եթեր լեկար ստվոր էլի Ունում էտ կնեք ես գերեզմանոց հարա գերեզմանոց հա յողովորդ Ես ունստը ուղարկավոր էլ Արո Արո սելավը բրնեց Ես եմ ատ բան անենք, ստե այ հենց ստել կանենք Վրաս մի ատ ես ենց մի ատ պուջուր տուն սարքենք, եսօր պրծնենք ժողորջյան Հաջորդ սերյայում դնենք մի ատ նորմալ տուն սարքենք Նումը 26 ատ տերև 26 ատ տերև է, չէ պետք Այս մանար բաներից այլի մեզի պետք Այս մաներ բաներից ապետ Սարքեցինք Մի ստեր նարսեքի մի հատ է սախխանի ծրնենք այս ենց Հահը Մտ կնենք Հելանք Հելանք, արդեն առավոտա, մենք սոված էինք Սը, լավ է, ճամջուր ենք ուզում համեր հաց Ովչեմ լավ, ժողովորջյան, էսօր էսքան եմ Հաջորդ սերիայում արդեն միատ տունք սարքենք Սկզբից մետ կասյոր բանման կանենք, մետ հացմած կուտենք, հետո տունք սարքենք Ովչեմ տենց վիժիվատ կանենք, ժողովորջյան Եթե հավանեցիք, լայքերը դրեք ու բաժանորդագրվեք Որովհետև ավելի լավ, ավելի հետաքրքիր վիդյոները լինելու, ավելի հետաքրքիր խաղեր, վիժիվանիներ, ամեն ձևի, էլի խորներ, մեկ էլ հա, էլ եմ ասում, եթե ուզում եք խոր խանք, բայց կոմենտարաներում գրեք, ցանկանաք ես ալիքում տենակը տենց խաղեր, թե չեք ցանկանա։ Ովշեմ, ձերը դավոներ, լավ մնացեք, հաջողություն բոլորիդ։